Արաբական միջավայրում հեշտ էր այդ ամենը պահպանել, այդ հայկականությունը եւ վերաբերմունքը ինչպիսին էր հայերի նկատմամբ։ Հիմա ինչ որ կատարվում է, ճիշտն ասած, ես չեմ հավատում, ոչ թե չեմ հավատում, չեմ ուզում հավատալ, որովհետև 11 տարի իմ կյանքես, 18-էն մինչև ասենք թե 30-ը, ես իրանց հետ էի ամենօրյա շփումով։ Բացարձակապես խնդիրը չեմ զգացած, չնայած արդեն սովոր ես տունը քեզ, որ դուն սահմաններուդ մեջ պետք է մնաս։ Այսինքն բաներ կա, որ թույլտվություն դուն արդեն ինքնաբերաբար դուն քեզի չես տար։ Իրենք ծոմ կպահեն, գիտես, իրենց զատիկներուն։ Մենք իրենց դիմաց չէինք ուտեր, չնայած կսեին, որ կերեք, հեչ խնդիր չունեք, ու խնդալով ալ կսեին, որ չէ, եթե մեր դիմաց ուտեք եւ մենք չուտենք, Աստծո քով դա ավելի նշանակություն ունի։ Այսինքն փոխհարգանքի հարաբերություն կար։ Եւ եթե նկատի ունենամ, ես կոնկրետ կխոսեմ Հալեպի եւ Սիրիայի մասին, քուրդերը կային, արաբ քրիստոնյաները կային, սուննիները կային, շիաները կային, բոլորը իրար հետ կապրեին։ Հələ ժամանակին հրեաներն ալ կապրեին։ Այսինքն այդ տարբեր մշակույթներու այդ խառնարան չասեմ, ոնց իրար հետ բոլորը համաձուլված էին։